Ողջույն, Factor TV-ն հեռավար տարբերակով զրուցելու է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաքունց։ Ողջույն։ Դատարանի 3 անդամների եւ Հրայր Թովմասյանի պաշտոնանկության վերաբերյալ սահմանադրական փոփոխությունների նախագիծը նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարվել է ստորագրել եւ ըստ օրենքի, եթե նա 21-օրյա ժամկետում չի ներկայացնում սահմանադրական դատարան այդ նախագիծը, այն կարող է 5-օրյա ժամկետում ազգային ժողովի նախագահը ստորագրել, հրապարակել եւ ամբողջությամբ ուժի մեջ կմտնի։ Սա արդյոք, պարոն Սաքունց, նշանակում է, որ նախագահը փաստորեն չի ընդունում սահմանադրական այդ փոփոխությունները եւ արդյոք խնդրի լուծումը մոտ է, այսպես ասած։ Ես չեմ կարող նախագահի փոխարեն եզրակացություն առնել կամ ենթադրել, թե ինչ հիմնավորմամբ չի ստորագրում, բայց վերջին հաշվով, եթե համաձայն չլիներ, կարող էր օրենքի այդ փոփոխությունների տեքստը ուղարկել սահմանադրական դատարան, ստանալու սահմանադրական դատարանի եզրակացությունը, որով դեպքում այդ հարցը պետք է պարզել, անմիջապես հարցնել հանրապետության նախագահից։ Բայց խավորումը, որը դուք ներկայացրեցիք եւ որը սահմանված է գործող սահմանադրությամբ, հիշեցնեմ, որ դա այն կարգավորումն է, որը մշակվել է Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ, անմիջական Հրայր Թովմասյանի մասնակցությամբ, եւ դա այն կարգավորումները, որոնք ցավոք սրտի դեռևս մինչ այժմ գործում են, որովհետեւ Թավշյա հեղափոխությունից հետո մենք չպետք է գտնվեինք այն կարգավորումների շրջանակում կամ այն կարգավորումների կիրառման այդ անհրաժեշտության առջև, որում հիմա գտնվում ենք, այլ պետք է ունենանք բոլորին նոր սահմանադրություն, նոր կարգավորումներ եւ այս ամբողջ պատմությունը եւ այս ամբողջ իրավիճակը մենք չենք ունենա։ Արդյոք մենք մոտենում ենք, այսպես ասած, սահմանադրական դատարանի խնդրի լուծմանը, գիտենք Հրայր Թովմասյանը եւս մեկ դատավոր արձակուրդում են, 3 դատավորները անհասկանալի են, նրանք արդեն հեռացված են, չեն հեռացվել, կարող են որոշումների կայացմանը մասնակցել, թե ոչ, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես նույնիսկ անհրաժեշտ չեմ համարում ընդգրկվել այդ թեմայի, այդ մանրամասնությունների քիչումը համար, որովհետև ինձ համար սկզբանե պարզ էր, որ եւ ակնհայտ է, որ այս հատվածային լուծումը այնպիսի մի համակարգի, որը կոչվում է սահմանադրական դատարան կամ ավելի մեծ համակարգի սահմանադրության, այսպիսի հատվածային լուծումները միշտ ունենալու են խնդիրներ։ Ես չեմ ասում, որ այդ սահմանադրական դատարանի, ոչ միայն սահմանադրական դատարանի, այլ ընդհանրապես դատարան իրավական համակարգի, պետական այլ մարմինների համակարգի խնդիրները պետք է լուծվեին բովանդակային, արմատական եւ համապատասխանեցվեր ժողովրդավարական եւ իրավական պետության պահանջներին, քանի որ դրանք Հայաստանի պատմության, նոր անկախությունից հետո այդ պատմության ընթացքում չեն համապատասխանացված եղել։ Եվ Թավշյա հեղափոխության հիմնական օրակարգային պահանջն էր, որպեսզի այդ ամբողջ պետական կառավարման, հատկապես ուժային կառույցները, հատկապես իրավապահ մարմինները, որոնք իրավունքի պահպանության եւ ապահովման, ուրեմն պատասխանատուներ են, դրանք պետք է համապատասխանեցվեն։ Հիմա սահմանադրական դատարանի հարցը ենթադրենք այդ առանձին դատավորների միջոցով լուծելը արդյոք կարող ենք համարել համակարգային կամ երկարաժամկետ լուծում, իհարկե ոչ։ Եվ ես այդ առումով նույնիսկ չեմ ուզում այդ դիսկուսիայի կամ այդ բանավեճի մեջ մտնել, որովհետև դա ընդամենը մի փոքր, գիտեմ, նույնիսկ աննշան, խնդիր է այն համակարգային խնդրի մեջ, որը կոչվում է իշխանությունների տարանջատման եւ փոխզսման սկզբունքի ապահովում, որը պետք է լուծել նոր սահմանադրության ընդունմամբ։ Եվ ես ճիշտ ասած դրա համար հիմա մեկ արձակուրդ կգնա, մեկ արձակուրդ չի գնա,
եւ այլն, արդյոք դա ի վերջո կբերի այն ակնկալվելիք կամ ակնկալվող ուրեմն որակական փոփոխությանը ես շատ խիստ վերապահումներ ունեմ։ Դրա համար այդ բանավեճի մեջ ես որևէ մասնակցություն չունեմ, ես ավելի շատ մտահոգված եմ, նույնիսկ եմ կրկնում պետական ինստիտուտների նկատմամբ վստահությունը նոր սահմանադրությամբ, նոր լեգիտիմ, ոչ միայն ընդունման, այլ նաև բովանդակային առումով լեգիտիմ սահմանադրության ընդունման ճանապարհով եմ տեսնում։ Դա ձևավորում է։ Գիտեք, Սահմանադրական դատարան եւ ընդհանրապես իրավական համակարգ պետական կառավարման մարմինների բացառությամբ ազգային ժողովի եւ կառավարության, որտեղ անկախ նայած ինչ կարգավորներ կլինեն, դրանց ձևավորման անմիջական միջոցը դա ժողովրդի քվեարկությունն է եւ այստեղ վստահության երաշխիքը հանդիսանում է ազատ եւ արդար ընտրությունների ճանապարհով այդ մարմինների ձևավորումը, բայց մնացած պետական մարմինների ձևավորման մեխանիզմները այդ նույն մեխանիզմով չեն կարող լինել։ Այսինքն վստահությունը պայմանավորված է կամ վստահության երաշխիքը կայանում է հենց վստահելի բովանդակային տեսակետից իրավական պետության, ժողովրդավարական պետության կանոնները ամրագրող սահմանադրության հիման վրա ձևավորվող պետական մարմինների միջոցով։ Սա է ճանապարհը եւ ուզում եմ ասել, որ սա այն ճանապարհը չի, որ կարող է ունենալ երկարաժամկետ հանրային վստահություն երաշխավորող ուրեմն ճանապարհ։ Պարոն Սաքունց, այսօր մի միջադեպ է տեղի ունեցել Սահմանադրական դատարանի առջև, ոստիկանները Հրանտ Նազարյանին թույլ չեն տվել մտնել Սահմանադրական դատարանի շենք, նա այն դատավորն է կամ Սահմանադրական դատարանի անդամն է, որը համարվում է փաստացի հեռացված։ Ինչ է կարծում, արդյոք օրինաչափ է ոստիկանության այդ գործողությունը, թե ինչպես որոշ շրջանակներ են ներկայացնում տեղի է ունեցել դատավորի նկատմամբ հանցագործություն։ Գիտեք, ընդհանրապես իրավապահ մարմինի մասնակցությունը նման բնույթի հարցերում չպետք է լինի։ Այսինքն խոսքը պետք է գնա ընդհանրապես հասարակական կարգի պահպանման, այսինքն այն գործառույթների ապահովման շրջանակում պետք է գտնվի ոստիկանությունը, որի համար օրենքով նախատեսված է, դեռևս գոյություն ունեցող օրենքով։ Եվ ոստիկանությունը կամ ոստիկանը չպետք է որոշի, ենթադրենք Սահմանադրական դատարանի դատավոր է այլևս, թե նրա լիազորությունը դադարեցված է։ Սա ակնհայտ է եւ ես գտնում եմ, որ նման ես ցավոք սրտի չեմ կարողացել հետևել, բայց նման գործողությունը համարում եմ ոչ իրավաչափ եւ ոչ տեղին եւ այստեղ չի ասի, որտեղ այդտեղ դատարավորի նկատմամբ ճնշման եւ այլն, բայց քանի դեռ չկա քանի դեռ չի լուծված այդ խնդիրը, բոլոր դեպքերում ոստիկանությունը չպետք է լինի մարմինը կամ գործիքը, որի միջոցով պետք է այդ խնդիրը լուծվի։ Սա սահմանադրական մարմինների խնդիրն է, ոստիկանությունը սահմանադրական մարմին չէ, դա գործադիր իշխանության մարմին։ Պարոն Սաքունց, Սահմանադրական դատարանում ազգային ժողովի ներկայացուցիչը դիմել է Սահմանադրական դատարանին, խնդրելով, որպեսզի հուլիսի 7-ին նշանակված գործով որոշումը հրապարակումը որոշման հետաձգվի, հայտնի է, որ դա Ռոբերտ Քոչարյանի գործով որոշումը պետք է հրապարակվեր, որպեսզի ծանոթանան մարդու իրավունքների Եվրոպական դատարանի, Վենետիկի հանձնաժողովի տեսակետներին։ Ինչ է կարծում, արդյոք սա նպատակ ունի, ինչպես կրկին որոշ շրջանակներ են մեկնաբանում, Ռոբերտ Քոչարյանի գործով արդեն նախորդ կազմով Սահմանադրական դատարանի որոշման հրապարակումը կանխելու, թե այլ իրադրություն է։ Գիտեք, զարմանալի է, որ շրջանառության մեջ է դրվում Ռոբերտ Քոչարյանի ուրեմն գործով Սահմանադրական դատարանի քննության հարց։ Ընդհանրապես Սահմանադրական դատարանը որևէ անձի գործով քննություն չի իրականացնում։ Սա որպես կանոն, սա որպես սկզբունք, հա։ Քաղաքացիները կամ նրանց փաստաբանները, որոնք դիմում են
Սահմանադրական դատարան դիմում են օրենքի որևէ նորմի սահմանադրականության հարցը բարձելու նպատակով։ Սա է ամբողջ իմաստը եւ իհարկե այն հոդվածը, որի շուրջը սահմանադրական դատարանը պետք է իր վերաբերմունքը արտահայտի սահմանադրական կարգը դռնի զարթելու վերաբերյալ հոդվածի ուրեմն կիրառության հիմնավորվածություն եւ այլն, դա անկամ նրանից կլիներ Ռոբերտ Քոչարյանը, թե կլինի որևէ մեկ այլ ուրեմն պաշտոնատար անձ, որի նկատմամբ քրեական գործ կհարուցվի այդ հիմքով եւ մեղադրանք կառաջադրվի, բնականաբար դրա սահմանադրականության հարցը կարող են վիճարկել եւ քննել։ Այնպես որ այստեղ որևէ արտարոց խնդիր չկա։ Այն որ ազգային ժողովը, որ այդ օրենքի այդ նորմի, հա, այդ հոդվածի հետ կապված, որպես կողմ պետք է պատրաստվի, այդ էլ խնդիր չեմ տեսնում, ուղղակի մի հարց է ինչքան ժամանակ է պետք այդ Վենետիկի հանձնաժողովի մոտեցումներին ծանոթանալու համար, պետք է երևի թե ներկայացնեն պատշաճ հիմնավորումներ, թե ինչու համար այդ ժամանակը պետք է եւ ինչու չունեն դրա ժամանակը։ Սա ավելի շատ այդ տեսակետից եմ ես ուզում որպեսզի հարցը քննարկվի եւ եթե ներկայացնել են պատշաճ հիմնավորումներ, որ իրապես իրենց անհրաժեշտ է ժամանակ ելնելով այն օբյեկտիվ ինչ որ վիճակից, որ ընդհանրեն եզրակացությունը ուշ է ստացվել կամ եզրակացությանը ամբողջապես չեն ծանոթացել եւ այլն, այն ինչ-որ մյուս ենթապես ցանկացած կողմը կարող է նման հիմնավորումներ ներկայացնել, եւ դատարանը շատ կարեւոր է թե ինչ դիրքորոշում է ընդունելու, այսինքն տալու է այդ ժամանակը, թե չի տալու եւ ինչքանով է այդ մի կողմից ուրեմն միջնորդության հիմնավորվածությունը, մյուս կողմից է դատարանի միջնորդությունը ընդունելու կամ մերժման հիմնավորվածությունն է հետաքրքիր այս իրավիճակում, հաշվի առնելով այդ թե ինչ գործի հետ կապված այդ հոդվածը քննարկվում։ Եվ այդ առումով ես չեմ ուզում կանխել կամ եզրակացություն անել, որովհետև պետք է ստանալ նաև միջնորդության ճիշտ ասած տեքստը, լավ կլինի որ ուսումնասիրվի եւ նաև եթե սահմանադրական դատարանը որոշում կայացնի, ընդհանրակարգային որոշում միջնորդությունը ընդունելու կամ մերժելու մասին, այդ որոշման ուրեմն բովանդակությունը պետք է ծանոթանալ, հասկանալու համար ուրեմն մոտեցումների բովանդակությունը, հիմնավորվածությունը եւ համարժեքությունը։ Ինչ է ստացվում, պարոն Սաքունց, արդեն ամփոփում եք սահմանադրական դատարանի թեման, արդյոք սահմանադրական դատարանը հրապարակելու է փաստորեն որոշումը ըստ Հրայր Թովմասյանի եւ նախկին կազմի որոշման հիման վրա, նրանք են գիտենք այդ գործով զբաղվել եւ եթե հակասահմանադրական է ճանաչվում այդ հոդվածը, ընդհանրապես կարող է դատարանում այժմ քննվող մարտի 1-ի գործը ընդհանրապես փակվել։ Ուրեմն գիտեք, քաղաքական նշանակության բոլոր ուրեմն գործընթացների վերաբերյալ դիմումները Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը դրսևորել է միատեսակ վարքագիծ, անկախ նրա կազմի ուրեմն փոփոխությունից, իօգիտ գործող իշխանության։ Ինչու համար, որտեղ սահմանադրական դատարանները ձևավորված են եղել այդ իշխանության, գոյություն ունեցող քաղաքական իշխանության քաղաքական շահերի, քաղաքական մոտեցումների տրամաբանության համապատասխան։ Եվ սահմանադրական դատարանները որպես ինստիտուտ ցավոք սրտի եւ ինչպես նաեւ ամբողջ դատական համակարգը որպես ինստիտուտ հանրության մոտ, հասարակության մոտ վստահություն այդ պատճառով չի ունեցել։ Սա չի նշանակում, որ առանձին որոշումներ չեն կայացվել են ընդհանրակարգային որոշումներ, կայացվել են առանձին օրենսդրական նորմերը հակասահմանադրական ճանաչելու վերաբերյալ բավական հետաքրքիր որոշումներ, բայց նույնիսկ է կրկնում քաղաքական իշխանության կենսական շահերին վերաբերող բոլոր կարևոր ընտրությունների արդյունքների բողոքարկման, մասնակցային գործընթացի հետ կապված հարցերում Սահմանադրական դատարանը միշտ կայացել է իշխանության շահերից բխող որոշում եւ դիրքորոշումներ։ Հիմա այս կազմը շարունակում է մնալ վստահություն չներշնչող,
անկախ նայած իշխանության կողմից է ձևավորված թե ձևավորված չի, վստահություն չներշնչում, այդպեսին է իր նախորդած պատմությունը, իր ձևավորման ընթացքը, հա, այսպեսին է։ Եվ հիմա, երբ որ փորձում են արհեստական հակադրության միջոցով, որտեղ Թավշյա հեղափոխության փաստը կա, եւ կա նախորդ պետության զավթման ժամանակահատվածում ձևավորված սահմանադրական դատարանի փաստը, որը իշխանության մեղքով է, անմիջական մեղավորությամբ է, որ այս իրավիճակը գոյություն ունի, իր ոչ հետևողական ջանքերի շնորհիվ, որը պետք է գործադրվի սահմանադրության ընդունման եւ սահմանադրական նոր մարմինների, ուրեմն ձևավորման։ Ապա այս բaragային արհեստական հակադրությունը որպես փոխզսման բովանդակային փոխզսման ինստիտուտ համարելը դա տեղին չի, որովհետև այս ինստիտուտը ունի քաղաքական շահագրգռվածություն իր կազմով, իր ցակումնաբանությամբ, եւ այդ տեսակետից ինչ երեքն էլ փոխվեն, մեկը վստահություն չկա, որովհետև պետք է խոսքը գնալ ընդհանրապես բոլորովին նոր սահմանադրական դատարան ձևավորելու իրավական պետության չափանիշներին համապատասխան, որոնք թաթախված չնեն անդամները որևէ քաղաքական կոնյունկտուրային։ Այդ բaragայում ես կարող եմ որպես քաղաքացի, որպես մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող անձ վստահություն ունենալ կամ ունենալ վստահություն սահմանադրական դատարանի որոշման նկատմամբ քաղաքական, հատկապես քաղաքական նույնիսկ կրկնում զգայուն թեմաների հետ կապված։ Դրա համար ես որևէ ակնկալիք չունեմ, անկախ նայած թե ինչ որոշում կկայացվի, ինձ համար դա ընդունելի չի լինել։ Ընտրակաշառքը բաժանել կազմակերպելու մեջ մեղադրվող Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը երեկ մի հաղորդագրություն տարածեց, նշելով, որ Հայաստանում հայ-ռուսական հարաբերությունների արհեստական սրման process կա եւ ինքը ամեն ինչ անելու է, որպեսզի այդպիսի իր ձևակերպմամբ սադրանքներին վերջ տրվի, կանխվի։ Ինչ եք հասկացել ԲՀԿ ղեկավարի այս հայտարարությունից, ինչն է մտահոգել իրականում Ծառուկյանին։ Ճիշտ ասած, պետք է երևի թե հենց պարոն Ծառուկյանից հասնել, թե ինչու է իր մտահոգությունը, որովհետև ինչքան որ ես հասկացա, այդ հայտարարությունը հաջորդել է մեր կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ բռնի գործողություններ կատարած ռուսական բազայի զինծառայող Ռազգիձևի նկատմամբ հարուցված քրեական գործով դատաքննության ընթացքի մասին տեղեկությունը տարածելուց հետո, որում մենք շատ մանրամասը ներկայացրել էինք իրավիճակը եւ ցույց էինք տվել, որ ռուսական բազայի հրամանատարը խախտելով թե հայ-ռուսական պայմանագրի սահմանված նորմերը, խախտելով նաեւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, ակնհայտորեն թույլ չի տալիս, որպեսզի Ռազգիլջիևը հայտնվի Հայաստանի Հանրապետության դատարանում, այնտեղ որտեղ պետք է լինի ինքը։ Եվ մենք այդ ամենը ներկայացնելով միաժամանակ հրապարակավ դիմել էինք եւ իրավապահ մարմիններին, գլխավոր դատախազության եւ կառավարությանը եւ ազգային ժողովի խմբակցություններին, որ ի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքն է խախտում, օրը ի վերջո Հայաստանի Հանրապետության դատական իշխանության ինչ նկատմամբ ոտնձգություն է կատարվում, օրը ցերեկով, եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ կատարվում է ոտնձգություն, այսինքն վտանգված է Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգությունը։ Եվ այդքանից հետո դեպքում բարձրացնում են մենք կոնկրետ հարցեր, որոնցով պատասխանատու են ազգի ընտրյալները եւ որոնք փոխանակ իրենց պարտականություններով զբաղվել, ապահովելու համար որպես օրենսդիր մարմին, որպես ժողովրդի կողմից, հա, քաղաքացիների կողմից ընտրված մարմնի ներկայացուցիչ, չգիտես ինչի մասին են խոսում։ Սա նշանակում է խուսափել պատասխանատվությունից։ Այն
մյուսները լռում են, դա նույնպես նշանակում է խուսափել պատասխանատվությունից։ Որտեղ հասել ենք միտեղ, երբ որ դատավորը դիմում է ռուսական բազայի հրամանատարին, թե բախնդում ենք կամ ապահովեք մեղադրյալի ուրեմն տեղափոխումը, հասկանալի չկա այդպիսի բան։ Դա դատավորի անելիքը չէ։ Դատավորը արդեն ստիպված է դիմել այդ բացառում դատական խորհրդին, ապահովելու դատարանի բնականon գործունեությունը։ Այստեղ արդեն ազգային ժողով, կառավարություն, գլխավոր դատախազություն պետք է գործառույթներ իրականացնեն, իրենց պարտականությունը կատարեն։ Ուրեմն փոխանակ իրենց պարտականությունի մասին խոսալուց իրենց հպատակության մասին են խոսում այն պետությանը, որը օրը ցերեկո իրենց այսպես կոչված ազգային սուրբ արժեքները ոտնակող են անում։ Հենց երկրում։ Չի եղել այդ բան։ Այս սոփեստությունը, այդ սուտ պահվածքը չի կարող ընդունել լինի, պարոնայք։ Իհարկե կարևոր է, որ պարոն Ծառուկյանը առաջին արձագանքեց, բայց նման ավելի լավ է նման արձագանք չլիներ, քան թե դատել նման արձագանք տալ։ Այնպես որ պատասխանատվությունից չեք խուսափելու, պարտավոր եք անել այն գործողությունը ապահովելու համար բնականon դատական գործ։ Շատ հեշտ է, չէ՞, այսինքն չէ, ներողություն, պետք է իշխանությանը քննադատել, բայց բանից սպասում է իշխանությանը չի կարելի քննադատել, եթե այդ քննադատության հետ կապված հարցը կապվում է Կրեմլի հետ կամ Պուտինյան ռեժիմի հետ։ Շատ ուշագրավ ինձ համար բացահայտում է։ Բանից սպասում է, եթե Հայաստանի իշխանությունը ակնհայտ սերտ կոռուպցիոն ավտորիտար համագործակցության մեջ գտնվի Պուտինյան ռեժիմի հետ, ապա քննադատության ենթակա չէ։ Պարոն Սարգունց, հասկանալի է, մենք գիտենք, երբ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ հարուցվեցին քրեական գործեր, անմիջապես Ռուսաստանի դեսպան այսպես ակտիվացավ, ԲՀԿ падգամավորներին նախընդունեց, հետո նաև այլ քաղաքական ուժերի հանդիպեց, նաև ռուսական ալիքները տեղ տվեցին նրա կողմնակիցներին բողոքելու այս իշխանություններից, թե ինչ հետապնդումների է ենթարկվում ընդդիմությունը։ Հիմա Ծառուկյանը երբ այսպիսի հարց է բարձրացնում եւ ձեր խոսքով փաստորեն իրավական process-ի մասին, երբ ինչպես նշում եք, պետության իրավական անվտանգության հարց է դրված, ինչ քաղաքական նպատակ է հետապնդում, ասելով կկանխեմ եւ այլն։ Ես չգիտեմ, իրեն պետք է ասել, թե ինքը ինչ է։ Բնականաբար քրեական այդ պատասխանատվությունից խուսափելու նպատակ, ամեն ջանքով, ամեն գնով։ Սա է։ Թեկուզ Հայաստանի ինքնիշխանությունը կամ իրավական համակարգը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրինական շահերը ոտնահարելու գնով։ Սա է մեծ արձագանքը։ Խորհրդանական ուժերից ունեք որևէ արձագանք, բացի ԲՀԿ-ի այս արձագանքը կտրուկ։ Ես սպասում եմ դեռևս։ Եվ ճիշտ ասած մտածում էի, որ որոշ ժամանակ անց արդեն հրապարակավ, հա, որոշակի գնահատականներ հնչեցնեմ այս զարմանալի լռության, բայց նաև իհարկե այս ապշեցուցիչ արձագանքը հաշվի առնելով երևի թե պետք է առանձին անդրադառնամ։ Վերջում կխնդրեմ ներկայացնեք, թե ինչ է սպասվում Ջուլիետա Ղուկասյանի սպանության գործով այս դատական նիստերին, ինչպես նշեցինք, Անդրեյ Ռազգիլդեևը փաստորեն չի ներկայացվում դատարան եւ այդ դատական նիստերը տեղի չեն ունենում, տապալվում են մեկը մյուսի հետևից, ինչ է տեղի ունենալու, արդյոք փաստորեն այս սպանությունը մնալու է անպատիժ այն բանի պատճառով, որ փաստորեն ռուսները չեն ցանկանում մեղադրյալ զինծառայողին ներկայացնել դատարան։ Ես չգիտեմ թե ինչ է լինելու, բայց ակնհայտ է, որ այս պահին տեղի ունենում մարդու իրավունքների կոպտագույն խախտում, արդարադատականության իրավունքի կոպտագույն խախտում, որում պատասխանատու են Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ պատասխանատու է ռուսական դաշնության իշխանությունը, հանձինս Պաշտպանության նախարարության եւ հանձինս նրա ներկայացուցիչի ռուսական բազայի հրամանատարի։ Սա է։ Շնորհակալություն, պարոն Սաքունց։
Հեռավար տարբերակով Factor TV հարցերին էր պատասխանում Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցը։